մենք որոշեցինք նաև հունիսի սկզբից մինչև հունիսի 12-ը կազմակերպել հանդիպումներ այն քաղաքական ուժերի հետ, որոնք հայտ են ներկայացրել կամ ներկայացրել են նկատառումներ բովանդակային որոշակի քննարկումների վերաբերյալ. 14 կուսակցություններ նման ուրեմն նկատառումներ ներկայացրել են, մենք դարձյալ հանձնաժողովի անդամների միջև բաժանել ենք այս պարտականության կատարումը, երյակներով կհանդիպենք տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների հետ և կաշխատենք մինչև հունիսի 12-ը այդ հանդիպումները լինեն, հանձնարարված է հանձնաժողովի քարտուղարին կապի մեջ մտնել այդ կուսակցությունների ներկայացուցիչների հետ, ճշտել նրանց հետ իրենց հարմար ժամանակացանկը և նաև ճշտել նրանց հետ մասնակիցների թիվը և այլը կազմը, որպեսզի մենք կարողանանք հանդիպումները կազմակերպել։ Որ օրերին որ կուսակցության է, դեռևս մեզ հայտնի չէ, առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում դրանք կպարզվեն։ Միայն ասեմ նախապես, որ երկու հանդիպում եղել է իմ և պարոն Պողոսյանի մասնակցությամբ հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչների և ազգային ինքնորոշում միավորման ներկայացուցիչների հետ, որտեղ քննարկվել է նրանց կողմից առաջադրված հարցադրումների փաթեթը, բավականին մանրամասնորեն երկու ժամից ավելի են տևել այդ քննարկումները և պայմանավորվածություն է ձեռք բերվել, որպեսզի առանցին բաժինների վերաբերյալ հանձնաժողովի կողմից արդեն մշակված և առաջին այսպես ընթերցման բավանություն արժանացած տարբերակների առկայության դեպքում նրանք նույնպես կտրամադրվեն այս կուսակցություններին և նրանց նկատառումները դարձյալ կարող են կոնկրետ քննարկման առարկա լինել։ Մենք հանդիպում ենք ունեցել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչի հետ, նրանք վերապահումով են մոտեցել ընդհանրապես աշխատանքներին գործակցության, շեշտելով հետևյալ հանգամանքը, որ բովանդակային քննարկման մասնակից կլինեն միայն այն բաժինների վերաբերյալ, որոնք կառավարման համակարգին չեն առնչվում այս փուլում, իսկ մյուս բաժինների վերաբերյալ մարդու իրավունքներին, դատական իշխանություն և այլը, նրանք նույնպես պատրաստակամություն են հայտնել, որ բովանդակային քննարկումներին կմասնակցեն, բայց դեռևս պետք է իրենք որոշում կայացնեին, մենք պատասխան չենք ստացել և սա միայն առաջին հանդիպման այսպես արդյունքներ, ինչպիսին կլինի վերջնական որոշումը, դա կուսակցության իրավասության հարցն է, կուսակցության ուրեմն խնդիրն է, եթե նրանք և ցանկացած այլ կուսակցություն, եթե ցանկություն հայտնի որևէ բաժնի, որևէ հարցի վերաբերյալ բովանդակային քննարկման, հանձնաժողովը պատրաստակամ է նրանց հետ նույնպես այդ քննարկումները կազմակերպել։ Նաև ասեմ հետևյալը, որ հանձնաժողովը ենթադրում է, որ այս քննարկումների արդյունքներով ի վիճակի կլինի նախ պաշտոնական ինֆորմացիա ներկայացնել Վենետիկի հանձնաժողովի լիագումար նիստին։ Դուք գիտեք հավանաբար նաև, որ այդ լիագումար նիստերը տեղի են ունենում տարվա մեջ 4 անգամ, հաջորդ լիագումար նիստը լինելու է հունիսի 18-19-ին, որտեղ ես տեղեկատվություն պետք է ներկայացնեմ ընթացքի վերաբերյալ։ Ուրեմն հարցը հետևյալն է, դուք որպես նորից կրկնեմ, պարզ պատկերացում ունենաք, հանձնաժողովը դեռևս այդ բաժինների վերաբերյալ որևէ քննարկում բովանդակային չի արել։ Պարոն Պողոսյանը իրավունք ունի ասելու, որովհետև պարոն Պողոսյանը այն երրակի անդամներից մեկն է, ովքեր աշխատում են այդ բաժնի վրա և ըստեյության իրացնում են, փորձում են իրացնել նախագահի կողմից առաջադրված խնդիրը։ Արդյոք մենք կկարողանանք խորհրդարանական համակարգի մոդելը այնպիսին ներկայացնել, որտեղ լուծված լինեն այդ երկու կարևոր խնդիրները՝ անվտանգության երաշխավորման, ներքին արտաքին և կայունության։ Թե ինչպես գտել են, դեռ չեն գտել, մենք դա պետք է քննարկենք և տեսնենք, դարձնենք հանձնաժողովի ընդհանրական կարծիք։ Եվ երկրորդը, պարոն Պողոսյանը երբ ներկայացրել է, ես նայել եմ բովանդակությունը պարոն Պողոսյանի ասվածի և լրագրողների կողմից այդ հարցումներին կամ արցազրույցի վրա դրված վերնագիրը, որ դրանք այդքան էլ ներդաշնակ չեն,
Պարոն Պողոսյանը ասել է, որ մենք պետք է նաև հանդիպումներ ունենանք քաղաքական կուսակցությունների հետ, եւ այդ հանդիպումների արդյունքով մենք հանրապետության նախ հանձնաժողովը որոշում, պետք է կարասնի ամփոփելով այդ բոլորը, հետո հանրապետության նախագահին ներկայացնի, որ ահա համապատասխան հայեցակարգի մենք քննության առել ենք, տեսնում ենք, որ խորհրդարանական այս մոդելի պարագայում կան այս երաշխիքները, այդ ձեր առաջադրած խնդիրների լուծման, եւ եթե քաղաքական որոշում կայացվի ընտրել այդ տարբերակը կներկայացվի, եթե ոչ, այդ դեպքում կարող է դա դառնալ քննարկման առարկա։ Վերջին հաշվով տարբերակի ընտրությունը, ինչպես նաեւ հայեցակարգում է գրված, դա քաղաքական խնդիր է կամ քաղաքական լուրջ, ուրեմն, տարեպարունակում։ Իմ կարծիքը հետևյալն է տարբերակներ ներկայացնելու վերաբերյալ. Տրամաբանական չի լինի, որպեսզի նախաձեռնող սուբյեկտը ներկայացնի երկու տարբերակ, ասի ազգային ժողով, ես ուզում եմ փոփոխություն, որն ուզում եք ընտրեք։ Դա ես չեմ համարում հիմնավոր, եւ այս դեպքում ըստ էության նախաձեռնող սուբյեկտը անուղղակիորեն նախաձեռնող է դարձնում նաև ազգային ժողովին, սահմանադրությամբ սուբյեկտները կարող են երկուսը լինել՝ հանրապետության նախագահը կամ ազգային ժողովը։ Եթե նախաձեռնել է հանրապետության նախագահը, նա հստակ պետք է իր մոտեցումը ներկայացնի, եթե նախաձեռնում է ազգային ժողովը, դուք հիշում եք 99-2005 թվականների այդ ամբողջ գործընթացը, սկզբից նախաձեռնած նախագահը ներկայացրեց, այնուհետև 2003-ին գնաց հանրաքվեի, մերժվեց, որից հետո նախաձեռնությունը վերցրեց ազգային ժողովը, ներկայացրեց իր տարբերակը, եւ 2005 թվականին այդ տարբերակը քննարկման առարկա դարձավ։ Ոչ մի փուլում չի բացառվում, որ ազգային ժողովը կարող է նաեւ իր նախաձեռնությունը ներկայացնել։ Այդ դեպքում կարող են այնտեղ առաջանալ ալտերնատիվ տարբերակներ, հնարավորություններ, բայց քանի որ նախաձեռնող սուբյեկտը նախագահն է, եւ նախագահի դիրքորոշումը պայմանավորված է, ինչպես ինքը նշեց, այդ երկու կարևորագույն խնդիրների լուծման, մենք առաջարկենք լուծման հնարավոր տարբերակը, ինչպիսին կլինի, ինչպես կգնահատվի, ինչպես կընդունվի, դա արդեն մասնագիտական հանձնաժողովի խնդիր է, չէ՞, մեր խնդիրն է համապատասխան մոդելի ներկայացում։ Խնդրեմ։ մենք ենթադրում ենք, որ դատական իշխանության այդ բաժնում առանցին նաև քննարկման առարկա են դառնալու և սահմանադրական դատարանի և այլ դատարանների թե գործառույթները, թե կազմավորման կարգը, թե նաև դատավարական որոշակի այլ հարցեր։ Դուք հասունացրեք ձեր հարցը, այն քննարկման ժամանակ ավելի մանրամասը կքննարկենք։ Խնդրեմ։ Ձեզ։ Չէ, Շնորհակալություն, այդ արդեն եւ ես կանրադառնամ եւ ընդրականին նաեւ հավանաբար պարոն Պողոսյանը։ Առաջինը, ես չեմ ցանկանա որևէ կանխատեսում անել, թեկոս մտավորը, որովհետեւ դրանք արդեն որոշակի սпасելիքներ են ձևավորում եւ այլ եւ այլը, եւ նկատի ունենալով, որ այդ ժամկետների հարցը մասնագիտական հանձնաժողովի միայն աշխատանքով չէ պայմանավորված, մենք փորձելու ենք, ինչպես նշեցի, դեռ հուլիսի 1-2-ին մյուս բաժինների որքան պատրաստ կլինեն քննարկում դա ներկայացնել փորձագիտական եզրակացության վենետիկի հանձնաժողովին, ինչպիսի կլինեն նկատառումները, ինչպիսին կլինեն դիտողությունները, երբ կհասցնենք դրանք հաշվի առնել,
դրանք հաշվի առնելով, երբ ներկայացնենք Հանրապետության նախագահին, ով ստեղծության նախաձեռնության սուբյեկտն է, ինչպես կընդունի այն մոդելները, այն մոտեցումները, որը ներկայացված են եւ այլը, դեռ ինչ արդյունքներ կտան քաղաքական քննարկումները, այդ քննարկումը մենք հիմա ուսումնասիրում ենք նրանց այսօր եղած առաջարկությունները, թե ինչպես նրանց հետ քննարկումներից հետո մեզ մոտ որոշակի մոտեցումներ կձևավորվեն, այսինքն սա գործընթաց է, եւ այսօր ասել, թե հնարավոր է հանրակրկին անել այս ժամկետում, այն ժամկետում, ես չէի ինձ վրա վերցնի, բայց մի բան ես կարող եմ ասել, որ ամենայն դեպս աշնանը մենք կկարողանանք մեզ հետ կապված աշխատանքները ավարտելով ներկայացնել, թե նրանից հետո Հանրապետության նախագահը լրացուցիչ քաղաքական քննարկումներ կկազմակերպի, թե ոչ, հավանություն կտա, թե ոչ, կվերադարձնի լրացուցիչ ինչ-ինչ հարցերի լրամշակման, թե ոչ, այդ բոլորը հնարավոր են, ու դրանով պայմանավորված կլինի հետագան։ Ձեր հարցադրումը երկրորդ հարցի վերաբերյալ, դա միայն ձեզ չի մտահոգում, եթե ես ասեմ, այստեղ այդ հարցը բազմաթիվ անգամ ինչում է, նույնիսկ համանրական դատարանը իր որոշումներից մեկում գրեց, եթե ընտրական համակարգը մնա այս վիճակում, ինչպիսին որ կա, 100 անգամ էլ բոլոր գործընթացները կրկնենք, նույն արդյունքն ենք ստանալու։ Եվ մենք խոսում ենք այստեղ երկու համակարգերի վերաբերյալ, եւ դատականի, եւ ընտրականի, այո, չափազանց կարևոր խնդիրը վստահության որոշակի երաշխիքների ստեղծումն է, և օրենսդրական երաշխիքների, և կառուցակարգային երաշխիքների, և ընթացակարգային երաշխիքների ստեղծման, և դրա համար ամենահիմնարար քննարկման հարցերից մեկը այսօր ընտրական համակարգի հետ կապված բաժինն է, և այստեղ առանց բացառության ուսումնասիրվել է համաշխարհային ամբողջ փորձը։ Վերջերս մարտի լիագումար նիստում Վենետիկի հանձնաժողովը հաստատեց մի զեկույց, դուք կարող եք բացել և ծանոթանալ Վենետիկի հանձնաժողովի կայքում, արդեն դա պաշտոնականացվել է, համամասնական ընտրակարգը եվրոպական երկրներում և նաև բերված է միջազգային փորձ, 61 երկրի փորձ է ուսումնասիրված և ներկայացված։ Մեզ մոտ նույնիսկ, երբ խոսում են համամասնական համակարգի մասին, մենք հարց ենք տալիս, որ համամասնական համակարգը, կամ դրա որ տարատեսակը, ինչպիսի զուգորդմամբ և այլը, այսօր պատկերացումները բավականին աղոտ են և հստակ չեն, մենք ուզում ենք այդ ամենը ուսումնասիրելով և քաղաքական ուժերի հետ քննարկելով որոշակի տարբերակ առաջադրել, և այդ տարբերակը իր լուծումներով պետք է առաջին հերթին կոչված լինի և իրավական առումով և կազմակերպական և առը վստահության երաշխիք ապահովելու։ Բացի դրանից, չափազանց կարևոր մի խնդիր, որը արդեն լուծված է, կարելի ասել լուծված է հենց առաջին բաժիններում կամ բաժինների հարցադրմամբ, մենք պետք է առաջարկենք, որպեսզի ընտրական օրենսգիրքը լինի օրգանական օրենք։ Ընտրական օրենսգիրքը ոչ թե պարզ մեծամասնությամբ կամ ներկաների մեծամասնությամբ ընդունվի ազգային ժողովում, այլ ազգային ժողովի որակյալ մեծամասնությամբ, որի պարագայում փոքրամասնության դերակատարությունը խիստ որոշակի կլինի, և միաժամանակ մենք փորձում ենք առաջարկել, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը դառնա համանրական ինստիտուտ։ Եվ արդյոք նոր ծառայության հետ չպետք է փոփի համանրական դատարանի նախագահը։ Ու դա փոփոխությունները կլինի համանրությամբ նախատեսված կարգով, և ինչ կարգ կնախատեսվի համապատասխան դրան կլինի։ Համանրական դատարանը այս տարիների ընթացքում բազմիցս շեշտել է նաև իր որոշումներում, թե հատկապես ինչ խնդիրներ են առաջանում համանրական այսպիսի լուծումների պարագայում։ Եթե դուք մի փոքր երիտասարդ եք, դեռ կհասցնեք, ես 30-ից ավելի գրքեր եմ գրել այս ոլորտի վերաբերյալ և 200-ից ավելի հոդվածներ, դրանց մի մասը եթե փորձեք ուսումնասիրել, կտեսնեք իմ արդեն մասնագիտական վերլուծությունները համանրական այսօրվա լուծումների, դրա ածանցյալ հետևանքների և հենց դրանց կատարելագործման անհրաժեշտության մասին, իսկ համանրական դատարանը չի կարող այդ փոփոխությունները ինքը նախաձեռնել իրականացնել, համանրությամբ նախատեսված են սուբյեկտներ, որոնք դրանք կարող են նախաձեռնել, և իրենց նախաձեռնությամբ այդ փոփոխությունները իրականացում։ Մենք որպես մասնագետներ փորձում ենք նաև մեր փորձառությունը, այդ 20 տարին շեշտեցի, կարող եք ավելին ասել, ես ավելի եմ ծանոթ ընդհանրապես պետական համակարգի
բոլոր հիմնախնդիրներին, նաև այս տարիների փորձառությունը կարող են հուշել այնպիսի լուծումներ, որ հնարավոր սխալներից մենք խուսափենք և հնարավոր թերի կողմերը հաղթարելով ավելի կայուն երաշխիքներ ապահովենք երկրի հետագա զարգացման համար։ Շնորհակալություն։ Որքանով հնարավոր կլինի ընտրական համակարգի հետ կապված որոշակի հարցերի լուծումը ավելի առաջ գցել, դա էլի մեզանից կախված չէ, բնականաբար դա քննարկման առարկա կլինի, բայց միաժամանակ, որպեսզի այս համանրական լուծումները գործեն, առնվազը, եթե ես չեմ սխալվում, 6 թե 7 օրգանական օրենքներ պետք է ընդունվեն։ Առանց այդ օրգանական օրենքների ընդունման այն համակարգը, որի մասին հիմա մենք քննարկում ենք, ներկայացնում ենք, եւ ընտրական օրենսգիրքը, եւ կանոնակարգ օրենքը, եւ համանրական դատարանի մասին օրենքը, եւ դատական օրենսգիրքը եւ այլը պետք է ընդունվեն որպես օրգանական օրենքներ։ Այս խնդիրների լուծումը որոշակի օրենք փոխի միջավայրը, եւ ես ասեմ ձեզ, բոլոր պարագաներում իշխանությունները, եթե նախաձեռնում եւ իրականացնում են այսպիսի բարեփոխումներ, անհնարին է այս բարեփոխումները կյանքի կոչել առանց հստակ եւ վստահելի հանրակրթական կազմակերպման եւ անցկացման։ Որովհետև այն ամբողջ գաղափարախոսությունը, որ դրված է սրա հիմքում, եւ մենք դա փորձում ենք առաջ տանել, դա ոչ միայն անձի սոցիալական վարքագծի սահմանադրականացումն է եւ դրա հիմքում իրավունքի գերակայության սկզբունքի ամրագրումը կամ դնելը, այլ նաեւ քաղաքական ինստիտուտների քաղաքական վարքագծի եւ հանրային իշխանությունների հանրային վարքագծի հիմքում։ Եւ եթե մենք կարողանանք նաեւ այդ խնդիրը իսկապես դարձնել ընկալելի եւ իմաստավորված, մենք կարողանանք որակ փոխել։ Կախարդական փայտիկ չկա։ Մի բանը փոխելով ոչինչ չի լինի։ Եթե մենք ուզում ենք համակարգը հստակեցնել դրա բոլոր տարերի փոխկապակցության մեջ, այդ դեպքում կարելի է նաև կանխատեսել հնարավոր հետևանքները։ Հակառակ պարագայում դրանք կանխատեսելի չէ։ Ես կարող եմ ասել հետևյալը. այո, քաղաքական որոշակի կոնսոլիդացիայի բացակայության պարագայում դա անիմաստ կլինի։ Դա միանշան է։ Արդյոք հնարավոր է այդ կոնսոլիդացիան։ Արդյոք հնարավոր են այստեղ գործընթացներ, որոնք բերեն որոշակի կոնսոլիդացիայի։ Ես կարող եմ ներկայացնել իմ դիտարկումները այս գործընթացի մեջ։ Եթե ի սկզբանե մերժողական էր մոտեցումը, բացարձակ, հետո աստիճանաբար շատ կուսակցություններ սկսեցին բովանդակային հարցադրումներ կատարել, հիշում եք սկզբնական թեզը, մենք բովանդակությանը չենք անդրադառնում, մենք գտնում ենք, որ անհրաժեշտ չէ եւ այլ։ Հետո տեղի ունեցավ որոշակի փոփոխություն ընդհանուր մոտեցման, սկսեցին տարբեր դիրքորոշումներ արտահայտել բովանդակային առումով շատ կուսակցություններ, հետո դրանից հետո առանցին կուսակցություններ եւ բավականին թվով, ինչպես նշեցի, տասնյակից ավելի հանձնաժողովի առջև դրեցին արդեն նկատառումներ, որոնք պետք է հաշվի առնվեն այդ փոփոխությունների ընթացքում։ Սա process է, դեռևս հնարավոր է մեր այս հունիսի ընթացքում հանդիպումների ժամանակ այլ կուսակցություններն ու ես չեմ ցանկանում այսօր ասել, որ կան կուսակցություններ, որոնք այդպես բանակցությունների մեջ են, ուզում են նաև առաջարկություններ, բայց առայժմ սպասում են մյուսների հետ հանդիպման եւ այլ, դա գործընթաց է։ Եթե այդ գործընթացը բերի նրան, որ այդ քաղաքական կոնսոլիդացիան ունենա նկատելի որակ, դա կլինի ողջունելի եւ այդ պարագայում հնարավոր կլինի բովանդակային քննարկումները ավելի բովանդակային դարձնել։ Որովհետև դա չի վերաբերում մեկին, երկուսին, դա վերաբերում է մեր հանրության ընդհանրապես, իսկ քաղաքական կուսակցությունների դերն ու դերակատարությունը առաջին հերթին այսպիսի առանցքային հարցերի վերաբերյալ կոնկրետ դիրքորոշումների արտահայտումն է։ Եթե կլինեն, դա կբերի կոնսոլիդացիա, մենք էլ ենք ի դեպ հայցակարգում գրել, որ համապատասխան այդ փոխհամաձայնության պարագաներում հնարավոր կլինի սա իրացնել եւ ակնկալիք հարցունքները ստանալ։ Ու տեսնենք, թե ինչ ընթացք ունենա այս հանդիպումները, հետո եզրակացությունը կանենք ավելի ուշ։ Խնդրեմ, ովքեր հարցեր չեն տվել, միայն նրանց, հետո նոր մյուսներ։ Ամենից չի դներ հարավ, այլ ինչ որ մասերով, որտիսի, ասենք եթե ինչ որ մասին կողմ են, մասին կողմ չի քաղաքացի, կա հնարավորություն ունենա քիարկել, ոչ թե չի գրում իհարկե, որ կապակցված զոհվածների մասին։
Շնորհակալություն։ Ուրեմն, այդ դրա որոշողը ոչ ես եմ, ոչ հանձնաժողովը, դրա որոշողը նախաձեռնության սուբյեկտն է, բայց սահմանադրության մեջ չկան փոխկապակցված դրույթներ և մեխանիկական մոտեցում դրսևորել սահմանադրությանը, դա ճիշտ չէ, և չափազանց կարևոր է հետևյալը, ինչ խնդիր ես առաջադրում և ինչ լուծում ես ակնկալում։ Եվ եթե խնդիրը առաջադրված է համակարգային, ապա լուծումը պետք է գտնես այդ արդության վրա։ Ամեն ինչ է հնարավոր։ Հնարավոր է մի հոդված փոխել, հնարավոր է երկու, հնարավոր է մեկի ճաշակով սա անել, մյուսի ճաշակով նա անել, բայց եթե խնդիր է դրված իսկապես համակարգային առումով համակարգական զարգացումներ երաշխավորել, ապա որպես մասնագետ ես չեմ գտնում, թե հնարավոր է մշակել ընդհանուրը բաժին-բաժին դնել անրաքվեի, դա պարզապես մեխանիկական մոտեցում է, ուրիշ չկար այս կողմից, խնդրեմ։ Գիտեք, դուք դուրս եք գալիս մի քիչ այսպես մեր մասնագիտական գնահատումների շրջանակներից երևույթներին, փորձում եք տեղափոխել քաղաքական դաշտ և քաղաքական երկխոսություն ծավալել, ես կարող էի ասել հետևյալը, առանց հանձնավորված, առանց որևէ նման ձեր մեկնաբանությունների, կարող եմ ասել հետևյալը, եթե գործող իշխանությունը, ինչպես շատերդ փորձում եք կրկնել, նպատակ ունենա վերարտադրության, ապա այդ վերարտադրության հնարավորությունները շատ ավելի մեծ են գործող համակարգի պարագայում, քան փոփոխվելու դեպքում։ Դա միանշանակ է, կարող եմ բացատրել բավականին մանրամասնորեն, չեմ ուզում այդ թեմային խորը անդրադառնալ։ Ոչ թե երրորդ անգամ, դա մի անձնավորվեք, իշխանությունը, իսկ անձնավորված մյուս համակարգում, եթե փոփոխվի այդ համակարգը, ապա ըստ էության այդ համակարգում այդ նույն պաշտոնը, այդ նույն լիազորություններով և այլը չի լինելու։ Եվ չի էլ լինելու նույնիսկ բացարձակ համարժեքը, դրանք էլ տարբեր բաներ են, թե ինչպիսին կլինի այդ հաշվեկշռման մակարդակը։ Զուտ վերարտադրման առումով այսօր ավելի մեծ հնարավորություններ կան, քան փոփոխությունների։ փոփոխությունները, եթե ընթանան այն տրամաբանությամբ, որը մենք ենք պատկերացնում զուտ մասնագիտական մեր քննարկումների և բանավեճերի արդյունքում, ես կարող եմ ասել, որ լուծելու է առանցքային մի քանի հարցեր, որոնք պետք են երկրին և ժողովրդին։ Թիվ մեկ հարց։ Ես դա իմ գործընկերների մոտ եմ կրկնում, ես ոչ երեկվա երիտասարդն եմ, ոչ էլ նոր փորձառությամբ, ես պատկերացնում եմ այս երկրի զարգացման ամբողջ պատմությունը նաև իմ միջով է անցել, ես չէի ցանկանա, որ իմ երեխաները, ձեր երեխաները, թոռները ապրեն մի երկրում, որտեղ նաև տասնամյակներ, նրանց ճակատագիրը պայմանավորված կլինի առանցին սուբյեկտների սուբյեկտիվ հատկանիշներով, սա մեկ։ Երկրորդը, ես չէի ցանկանա, որ իրավունքի գերակայության սկզբունքը ընկալվեր, ճանաչվեր, իրացվեր այն մակարդակով, ինչ այսօրվա մեր իրականության մեջ։ Ես չէի ցանկանա, որ սահմանադրականության այն դեֆիցիտը, որ մենք ունենք այսօր, այդ դեֆիցիտը լիներ նաև մեր հաջորդ սերունդների համար, որովհետև սահմանադրության, նրա արժեբանության, մեր հասարակական կյանքի միջև այսօր բավականին խզում է առկա և այդ դեֆիցիտը բավականին մեծ է։ Երրորդ, ես չէի ցանկանա, որ լիներ այնպես սահմանադրական կարգ, որի պարագաներում հնարավոր լիներ ստվերային իշխանություն, ոչ միայն ստվերային տնտեսություն, այլ նաև ստվերային իշխանություն, սովորաբար սահմանադրական դեֆիցիտը հանգեցնում է նաև դրան, և նաև իշխանության կրողների հայեցողության սահմանների ոչ հստակությունը հանգեցնում է դրան և սուբյեկտիվ գործոնի որոշակի դրսևորվում է։ Այս թվարկումները կարելի է շարունակել, մենք դրան անդրադարձել ենք հայեցակարգում։ Մեր խնդիրը, իմ անձնապես նաև մասնակցության խնդիրը, ես տեսնում եմ դրանում, արդյոք մենք կարող ենք առաջադրել մասնագիտորեն, միջազգային փորձը հաշվի առնելով, մեր պրակտիկ, ուրեմն փորձառությունը հաշվի առնելով, գտնել այնպեսի լուծումներ, որտեղ այդ խնդիրները լուծելի կլինեն և մենք անընդհատ առիթ չենք ունենա այս նույն բաները կրկնել։ Ձեզ ասեմ հետևյալը, Վենետիկի անձնաժողովի այս փորձագետների հետ քննարկումների ժամանակ
Վերջում ես մասնագետներին, որոնց հետ երկար տարիներ աշխատում եմ եւ լավ եմ ճանաչում եւ բարձր որակի մասնագետներ են միջազգային չափանիշներով, ասեցի ձեզ ուզում եմ մի հարց տալ։ Այդ տեսեք, ամենամեծ լուրջ խնդիրներից մեկը ընտրական համակարգի հետ կապված խնդիրն է, որտեղ հանրային եւ քաղաքական ընդհանուր պահանջ գոյություն ունի, որ այստեղ լուրջ փոփոխություններ կատարվեն ընտրական ամբողջ համակարգում։ Հիմա լուրջ գործընթացներ են գնում, այդ թվում նաև Իտալիայում, որը ամենամեծ, չգիտեմ, քաոտիկ վիճակներում է գտնվել, տասնյակներով կառավարություններ անթա փոփոխվելով եւ այլը, եւ հիմա վերջերս ընդունել են նոր օրենսդրություն ընտրական համակարգի վերաբերյալ։ Դե որքան ինչ ուղղությամ ձեր կարծիքը, որ ուղղությունն է ավելի նախընտրել է այս հարցում, պատասխանը շատ հստակ եղավ, թե պարոն Արությունյան, մենք էլ ձեզ ենք ճանաչում, ձեր նաև մասնագետներին եւ այլ այս տարիների ընթացքում, այդ լուծումները պետք է գտնեք ձեր երկրի կոնկրետ իրավիճակի գնահատման արդյունքում։ Եթե կկարողանաք եւ վստահ ենք, որ կկարողանաք, մենք հետո գնահատական կտանք, որքանով եք կարողացել, որքանով չեք կարողացել։ Ուրեմն այս քննարկումները պետք է բերեն տեսք նրան, որ անձամբ ես կարողանամ համոզված լինել, իմ մտածումները իրացում են թե ոչ։ Եվ բացառված չէ, որ ես կամ պարոն Պողոսյանը կամ ցանկացած մեկ հանձնաժողովը, վերջիվացի գիտեք, ես հատուկ կարծիք եմ ներկայացնում, որովհետև այս հարցում ես չհամոզվեցի։ Մեր բավականին լիբերալ, ազատ քննարկումներ են եւ աշխատանքը գնում է։ Ու կտեսնենք, ես ավելի ստույգ կպատասխանեմ որոշ հարցերի մեր այդ քննարկումների ավարտից հետո իմ կարծիքի տեսանկյունից եւ նաեւ ներկայացնելով հանձնաժողովի աշխատանքը։ Հանրային կարծիքը որոշ չափով աղավաղված է իմ կարծիքով, որովհետև չկայացած կուսակցությունները երկրի քաղաքական հիմքի կարևորագույն տարրերն են։ Դրանց չկայացածությունը նույնքան վտանգավոր է կառավարման ցանկացած համակարգի պայմաններով։ Մի դեպքում, եթե այսօրվա համակարգի պարագայում դրանց չկայացածությունը կարող է հանգեցնել քաղաքական ուժի, այսպես, խիստ կենտրոնացման իր բոլոր հնարավոր վտանգներով, մյուս դեպքում դա կարող է դարձյալ անգեցնել որոշակի խնդիրների, որոնց լուծումները պետք է փնտրվեն։ Այստեղ պետք է գործի նաև հայտնվել սկզբունքը, մենք հաճախ ասում ենք, լողալ չենք սովորի, քանի ջուրը չմտնենք։ Այդպես էլ լողալ չենք սովորի, այդպես էլ քաղաքական կուսակցությունները չեն կայանա։ Քաղաքական կուսակցությունները պետք է քաղաքական նաև պատասխանատվության կրողներ լինեն։ Մենք, ի դեպ ասեմ ձեզ, մի հետաքրքիր հոդված էինք համարագրել հենց առաջին գլխում, որը վերաբերում էր քաղաքական կուսակցություններին, եւ սա պարզապես բարեր չեն, այլ չափազանց հստակ համատարական պահանջ, որ կուսակցությունների կառուցվածքը նպատակները եւ գործունեությունը չեն կարողակասել համանդրության հիմնարար սկզբունքներին, ով ենետիկայի հանձնաժողովի փորձագետները խորհուրդ տվեցին, որ նպատակները նկատի ունենալ դրան ձգտման միջոցները եւ այլը, սա դեռ շտկվելու առարկա պետք է լինի։ Մենք նպատակ ունենք, որպեսզի կուսակցությունների վերաբերյալ նույնպես շատ որոշակի լինի դիրքորոշումը նրանց սահմանադրաիրավական պատասխանատվության տեսանկյունից եւ նաեւ գործնեության հիմքում իրավունքի գերակայության սկզբունքը դնելու տեսանկյունից։ Մենք համեմատում ենք նույն Ամերիկան վերցրեք, որն է Ամերիկայան պետության քաղաքական համակարգի կայունության հիմնական երաշխիք, երկու բան՝ ներկուսակցական ժողովրդավարությունը, Ամերիկան նախագահական պետություն է, բայց նախագահը ընտրվում է ընտրիչների կողմից, բայց ընտրական համակարգը նաև հենված է ներկուսակցական գործընթացի վրա, երբ կուսակցությունը իր ներսից, իր թեկնածուներից ընտրում է իր թեկնածուին, որը ընտրիչների միջոցով պետք է ընտրվի նախագահ։ Այսինքն, եթե կուսակցությունների ներսում ներկուսակցական ժողովրդավարությունը չլինի, այս իրավիճակը չի փոխվի։ Հիմա դա պետք է դառնա եւ համանրական եւ օրենսդրական պահանջ։ Եվ փորձի այդ խնդիրը դրվել, դրա լուծումները պետք է փորձեն գտնվել։ Երկրորդ հենասյունը նույն Ամերիկայի դատական իշխանության անկախությունն է։ Եթե մենք չենք կարողանում ապահովել այնպիսի վիճակ, երբ քաղաքական ներուժի այդպիսի կենտրոնացում է լինում, դա էապես ազդում է նաև իշխանության այլ թևերի անկախության եւ լիազորությունների լիարժեք իրականացման վրա։ Ես բերել եմ բազմաթիվ օրինակներ, մենք գրեցինք նույնիսկ մեր տարեկան հաղորդման մեջ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղաքական, տնտեսական եւ վարչական ներուժի սերտաճումը ազգային անվտանգության սպառնալիք է դարձել։ Դա այդպեսին դարձել է այսօրվա քաղաքական համակարգի պայմաններում։
խորացնենք դա, շարունակենք այդ ճանապարհով գնալ, թե փորձենք այստեղ էլ լուծումներ գտնել, հակառակը կայացնել այդ կուսակցություններին, որոնք քաղաքական պատասխանատվության կրողներ նաև պետք է լինեն։ Ու մենք առաջարկենք մոտեցումները, հետո դուք կուսումնասիրեք, կտեսնեք, որքանով են դրանք գործում։ Շնորհակալություն։